Միշիկը լացացրեց ողջ ազգին, նրա հետ սարսափ է պատահել։ Երեք, Միքայել Մինասյանը Սերժ Սարգսյանի հայտնի փեսա Միշիկը իրար խառնեց համացանցը։ Նա տեսանյութ էր հրապարակել, որում պատմում էր, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանի հրամանով ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը Ռոմում հանդիպում ունեցել Միքայել Մինասյանի հետ և նրան ներկայացրել պահանջներ, որոնք Միքայել Մինասյանը, եթե կատարեր, ուրեմն կստանար ազատություն և հանգստություն, և չէր լինի նրա անձի նկատմամբ որևէ հետապնդում։ Սա ըստ Միքայել Մինասյանի։ Վերջում էլ նա շեշտեց, որ նայելով ձեր բոլորի աչքերին ուզում եմ ասել, որ ես երբևէ չեմ թալանել, չեմ գողացել և իմ ձեռքերը չի մտել երբևէ պետական բյուջե։ Այո, իհարկե, Հայաստանի Հանրապետությունը Սերժ Սարգսյանի օրոք այնքան հնարավորությունների երկիր է եղել, որ ամեն քաղաքականություն մտնողը կարող էր միանգամից միլիոնատեր դառնալ արդար ճանապարհով, առանց թալանելու և առանց ձեռքերը պետական բյուջե մտցնելու։ 5165 շարժումը զգուշացնում է իշխող ուժին և անձամբ Նիկոլ Փաշինյանին ետ կանգնել ազգակործանքայլերից, հայտարարություն։ 5165 շարժումը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. 5165 շարժումը նախազգուշացնում է գործող իշխանություններին այլ քաղաքական ուժերի հետ համատեղ անհնազանդության գործողությունների մասին։ Օգոստոսի 25-ին և 26-ին ադրբեջանական զինված ուժերի կողմից Սյունիքի մարզի միջպետական և հանրապետական ավտոճանապարհների առանձին հատվածների փակումը ի դեր է հանում Նիկոլ Փաշինյանի խաղաղության դարաշրջան բացելու խոստման սնանկությանը։ Շրջափակված են Սյունիքի մարզի Որոտան, Շուրնուխ և Բարձրավան գյուղերը։ Փաստացի ունենք իրավիճակ, երբ կոպտագույն կերպով և անպատիժ ոտնահարվում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության սկզբունքը, խախտվում է մարդու կյանքի առողջության, ազատ տեղաշարժման և այլ հիմնարար իրավունքները, խաթարվում է երկրի տնտեսական բնականոն կյանքը, մասնավորապես բարեկամական Իրանի հետ հաղորդակցությունը և այլն։ Ստեղծված իրավիճակի պատասխանատվությունը կրում է անձամբ Նիկոլ Փաշինյանը, ով չնայած այն հանգամանքին, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրում չի եղել հայկական զինված ուժերը, Սանասարի և Կովկասանի շրջանից ետ քաշելու պահանջ, նոյեմբերի 9-ի դրությամբ մեր զորքերը Գորիս Կապան ավտոճանապարհից 210 կիլոմետր խորության վրա են գտնվել։ Ադրբեջանական կողմի հետ բանավոր պայմանավորվածությունների արդյունքում հրաման է տվել ետ քաշել հայկական զինված ուժերը այսօր առկա շփման գծից այս կողմ, դրանով ադրբեջանական ուժերին տալով Երևան Մեղրի միջպետական ավտոճանապարհի որոշ հատվածներ լիովին վերահսկելու և այդպիսով մարդկանց տեղաշարժի իրավունքը սահմանափակելու, մարդկանց կյանքին էական սպառնալիք ստեղծելու հնարավորություն։ Ադրբեջանական այս սադրանքին արժանի և խելամիտ արձագանքը կլիներ ռազմական ուժի գործադրման պետության սուվերեն տարածք ներխուժած և երկրի բնականոն կյանքը խախտած թշնամուն դուրս շպրտել իդիելման դիրքեր, ինչը չի ապահովվում, նույնիսկ եթե դա չի արվում ելնելով իրավիճակը չսրելու նկատառումից, ապա պետք է նկատել, որ անպատիժ մնացող այս քայլերով նախ չի հանգուցալուցվում ստեղծված ճգնաժամային իրավիճակը, երկրորդ թշնամուն դարձնում է էլ ավելի սանձարձակ, տալով նրան նորանոր անպատիժ ներխուժումներ իրականացնելու հնարավորություն։ Ասվածը ավելի համոզիչ է դառնում մայիսի 12-ին Սյունիքի Սև լճի տարածք ադրբեջանցիների անպատիժ ներխուժման փաստը հաշվի առնելով։ Եվ նույն ժամանակ հարկ ենք համարում նշել, որ գործող իշխանությունները, ինչպես մայիսի 12-ի ներխուժման, այնպես էլ Երևան Մեղրի ավտոճանապարհի առանձին հատվածների փակման առնչությամբ ստեղծված ճգնաժամի իրական պատճառների վերաբերյալ հանրությանը տեղեկություններ չեն տալիս, չեն մեկնաբանում իրավիճակը հանգուցալուցել չկարողանալու պատճառները, այլ փոխարենը երկրի համար կենսական նշանակության այս հարցերի շուրջ խոսույթը տեղափոխում են նախկինների մեղավորության թեզերի դաշտ։ Ինչ խոսգուցե քաղաքական որոշ դերակատարների խոսքն ու վարքը ստեղծում են նախկին ներկախոսույթի ակտուալացման հիմքեր, այդուհանդերձ Նիկոլ Փաշինյանի և նրա թիմին ուզում ենք հիշեցնել, որ նրա պարտականությունը երկրի անվտանգության և տարածքային ամբողջականության ապահովումն է։ Վստահության այն քվեն, որ տրվել է 680,000 ընտրողի կողմից, որքան էլ մանիպուլյացիայի և վարչական լծակների աջակցությամբ է ստացել իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, միևնույն է տրվել է առաջին հերթին կեսական անհրաժեշտության խնդիրներ լուծելու համար, ապահովել ազգաբնակչության անվտանգությունը, պետության ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, մարդու կյանքի առողջության տեղաշարժման և այլ հիմնարար իրավունքները։ Ուստի հայ-ադրբեջանական շփման գծում լարվածությունների, ադրբեջանական զորքերի ներխուժումների, ավտոճանապարհների արգելափակման հանդեպ առկա թողտվությունն ու կրավորականությունը նպատակ ունեն վախի և լարվածության մթնոլորտի ձևավորմամբ ստեղծել հիմք ՀՀ-ի և Ադրբեջանի միջև սահմանագծումն ու սահմանազատումն արագ իրականացնելու համար, Արցախի հարցի կարգավորումը թողնելով բախտի քմահաճույքին և Հայաստանի Հանրապետության կողմից փաստացիորեն դուրս գալով կարգավորման գործընթացից։ Նպատակ ունեն վախի և լարվածության մթնոլորտի ձևավորմամբ առաջ բերել հանրային կեղծ, պահանջ, Տավուշի և Արարատի մարզի բնակավայրերը ադրբեջանական անկլավների անվան ներքո թշնամուն հանձնելու հարցում։ Հարկենք համարում ընդգծել նաև, որ ադրբեջանական այս սադրանքն ու դրան համարժեք պատասխան չտալը կունենա և կարող է ունենալ հետևյալ հետևանքները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կկործանի առանց այն խարխուլ
անվստահությունը պետության եւ պետական կառույցների եւ որ ամենավտանգավորն է բանակի հանդեպ ինչը կարող է տեղի տալ հայրենիքը թողնելուն եւ ապահով վայրերում կյանքն փնտրելու նորմիտումների ինչպես Սյունիքի նշված բնակավայրերը այնպես էլ Հայաստանի Հանրապետության հայ-ադրբեջանական շփման գծին մոտ գտնվող այլ բնակավայրեր կհայաթափվեն առաջ կգա հանրային կեղծ պահանջ եւ օրակարգ երկրի անվտանգությունը հանձնել միջազգային այլ սուբյեկտներին ի պահ տալու եւ դրանով իսկ Հայաստանի ինքնիշխանությունը դե յուրե զիջելու առումով 5165 շարժումը պահանջում է գործող իշխանություններից ստեղծված իրավիճակի ներառյալ Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերին դուրս չշպրտելու պատճառների վերաբերյալ հանրությանը մատուցել լիարժեք եւ բաց տեղեկատվություն պահանջում է խորհրդանական ընդդիմադիր քաղաքական ուժերից ձեռք առնել ճնշման ինստիտուցիոնալ բոլոր լծակները երկրի ազգաբնակչության անվտանգության պետության ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության պահպանման ոլորտներում իշխանություններին իրենց պարտականությունները կատարել տալու հարցում զգուշացնում է այս պահին իշխող ուժին եւ անձամբ Նիկոլ Փաշինյանին ետ կանգնել ազգակործան քայլերից տեղեկացնում է անհրաժեշտության դեպքում այլ հասարակական եւ քաղաքական ուժերի հետ համատեղ անհնազանդության քայլերի շուրջ հանրությանը համախմբելու գործողությունների մասին այս իրավիճակը չընդունող բոլոր քաղաքական ուժերին հրավիրում է ստեղծված իրավիճակի առնչությամբ խորհրդակցություններ անցկացնել ձեռք առնելու միջոցներ ստեղծված ծայրահեղ վտանգավոր իրավիճակից դուրս գալու համար Մեր ժողովի վարչապետ ցանկանում եմ նշել նաև որ մրցույթից դուրս ոչ մրցութային կարգով կմասնակցեն նաև բոլոր այն ցանկացողները, որոնք 18-ից ցածր տարիք ունեն։ Մենք հրավերներ ենք ուղարկել նաև մեր գործընկերներին, դեսպանատներին, մեր միջազգային կառույցներին, հրավիրել ենք մասնակցել նշված միջոցառմանը, իհարկե կրկին մրցույթից դուրս։ Օգտվելով նաև հնարավորությունից ցանկանում եմ բարձրաձայնել, որ այսօր չզեկուցվող հարցերի փաթեթում մենք ընդունեցինք մի կարևոր էլի սպորտային շատ կարևոր որոշում ձեր հանձնարարականի համաձայն պարոն վարչապետ, որը հնչել էր Օլիմպիադայից հետո մեր մարզիկների հետ հանդիպման ժամանակ 4 ֆեդերացիաների մենք չզեկուցվող հարցերով հատկացրեցինք 207 միլիոն դրամ, դրանք հմշամարտի, ծանրամարտի, բռնցքամարտի եւ մարմնամարզության ֆեդերացիաներին հատկացրեցին գումար, որպեսզի իրենք շարունակեն իրենց մասնակցությունը տարվա երկրորդ կեսին նախատեսված սպորտային միջոցառումներին։ Առայժմ այսքան է։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, զեկուցվող հարցի վերաբերյալ ուզում եմ հիշեցնել, որ այստեղ կա նախապատմություն, նախընտրական քարոզարշավի ընթացքում կարծեմ Արագատ ծավան գնալու ճանապարհին մենք հանդիպեցինք հեծանվորդների խմբի եւ այդտեղ գաղափար առաջացավ ամենամյա ոչ պրոֆեսիոնալ, այն շատ կարևոր են գծել մրցաշար, որին կարող են մասնակցել բոլոր ցանկացողները արդեն նշված տարիքային խմբերի, որոնք պրոֆեսիոնալ մարզիկ չեն։ Ըստ այդ տրամաբանության մենք ինչ ենք ուզում անենք, մենք ուզում ենք, ինչպես մեր կառավարության ծրագրում նշված է, եւ նաեւ Հայաստանի վերափոխման միջև 2050 թվականի ռազմավարության մեջ մենք ուզում ենք առողջ ապրելակերպը դարձնել համընդհանուր, եւ դա իրականացնելու համար պետք է կոնկրետ գործողություններ կատարել։ Տվյալ դեպքում ընտրվել է երթուղի շորժայի հատվածից մի